Համենայն դեպս 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Տավուշ սահմանները ոչինչ տեղի չի ունեցել։ Այսքան երևի։ Չկա ոչ մի բան չունենք։ Չունենք ոչ մի բան։ Մի բան խոսացում եք կներեք, որ վրաններ են եկել դրել ինչ-որ հանդամասում, որոնք որ հայկական տարածքներ են, դրա այդ լուրերը դուք ոչ հետքում էիք ոչ հաստատում։ Չկա նման բան։ Պարոն Ղալոմյան, ինքը ոչինչ չի փոխվում։ Կան գյուղեր, որոնք որ հայկական չեն, հանդման ենթակա եւ հնարավոր է շուտով տանք Ադրբեջանի եւ այդտեղ օրինակ։ Ես այդ հարցին չեմ պատասխանում։ Ինչու՞։ Չեմ պատասխանում։ Ժամանակին պատասխանում եք, ձեր ենթարկվում են, ասում են, այո, գյուղեր կան, որոնք որ հայկական չեն, պետք է հանդարտվեն։ Համենայն դեպքում ես այդ հարցին չեմ պատասխանում։ Ընդհանրապես այդ հարցին չեմ պատասխանում։ Իսկ կրակոցները շատացել են, քչացել են, նույնն են մնացել։ Հատուկ ենք կրակոցներ ունենք 90-ական թվականներից հետո։ Քաղաքական լուրջ ոչինչ չկա։ Իսկ սեպտեմբերի 13-ից հետո իրավիճակը կներկայացնեք, հիմա ինչ ավելի հանգիստ է, ինչպիսի իրավիճակ է։ Ես պատասխանեց այդ հարցին, որ 20 թվականից հետո մեր մոտ ոչինչ տեղի չի ունեցել։ Այդ հատուկենտ կրակոցները միշտ էլ եղել են։ Ձեր անձնական որոշում է, թե քաղաքական որոշում է, ասվել է չխոսել Տավուշի հնարավոր հա ինչ-որ գյուղերի համար։ Իմ անձնական որոշումը։ Որովհետև մի րոպե, երի ժողովրդ մի հարցին վերջացնի, որովհետև դուք անիմաստ եք համարում այդ հարցին պատասխանելը, որովհետև դա իրականությանը չի համապատասխանում, թե պարզապես որոշել եք ուղղակի այդ թեմայի։ Ժողովուրդ ջան, այդ մասին ես չեմ խոսում։ Այդ հարցը չտակ, հաջորդ անգամ ինչ չտակ։ Խնդիր չկա, ուղղակի չեմ պատասխանում։ Պարոն Ղալոմյան, կարող եք ասել, որ ոչ մի գյուղ չի հանձնել։ Գիտեք, որ դուք չեք պատասխանում, կարող եմ մտածեմ, որ իրավիճակը այնքան վատ է, որ այսա ուր որ է հանձնում եք։ Ինչ իրավիճակ մասին խոսք։ Ես իրավիճակը նոր մեկնաբանեցի, որ ոչինչ չկա մեր սահմաններում։ Պարոն Ղալոմյան, Ադրբեջանը բարբերաբար խոսում է Ղազախի 7 գյուղերի հանձնման մասին։ Հարցը այստեղից է ծագում։ Ես այդ հարցին չեմ պատասխանում։ Կարո՞ղ եք վստահել, որ ոչ մի գյուղ չի հանձնվելու Տավուշի բաժնից։ Չեմ հասկանում, ասենք ամեն ինչ ասեցի, ես ասում եմ այդ հարցին չեմ պատասխանում։ Ինչո՞ւ է խնդիրը։ Հաջորդ անգամ այդ հարցը պիտի տակ ըստեյության պատասխան, ինքը չի մանա։ Համենայն դեպքում Իրան հանելու են Ադրբեջանից։ Համենայն դեպքում այս պահին նման բան չի քննարկվում։ Եթե քննարկվի դրան գալեր ինչպեսին կլինեն որ եղբայր ձեր բնակիչների անվտանգությունը չգիտեմ երաշխավորելու ուղղվածիչ քայլեր կձեռնարկեք եթե քաղաքական իշխանությունը որոշի որ պետք է հանձնեն որոշ գյուղեր համենայն դեպքում ես պատասխանեցի որ այս պահին նման խնդիր չունենք չի քննարկվում ոչ մի բան այդ առումով կարող եք բացառել որ չի լինի նման խնդիր չեմ կարող բացառել իսկ ձեր անձնական տեսակետը այս հարցում ինչպիսին է այդ հարցին ուղղված խնդրում եմ հարցեր չուղղեք ադրբեջանցիների մոտ է եւ եթե նման հարձ բացան հոգանակման միանշանակ Տավուշի մարզի հողերից մոտ 5000 հեկտար գտնվում է ադրբեջանցիների տիրապետության տակ այսինքն եթե թուրքերը պահանջներ ներկայացնում ադրբեջանցիներին ենք կարող ծավալ այս հարցը այո դա 90-ականներից ներս այո 90-ականներից այսինքն ոչ վերջին զարգացումները 44 վերջին զարգացումների հետ կապված Տավուշի մարզում ոչինչ չի կատարվում Ես պատասխանեց այդ հարցին։ Ղալոմյան եւ ռուս խաղապահների անցակետ կա վերին ոսկեպարի սահմանում բարբերաբար նման տեղեկություններ ունեցա։ Չկա նման բան։